Ժողովուրդ ջան, հիմա էլ ասում են, ընտրություններից հետո ասում են, բան ալնելու, առողջության էս ապահովագրությունը հանելու են, որովհետև ընտրությունների համար են բերել։ Ժողովուրդ ջան, ես 8 տարի վարչապետ եմ, եւ մենք ընտրությունների համար ոչ մի բան չենք արել։ Մենք ոչ մի բան չենք արել ընտրությունների համար։ Ինչ որ մենք արել ենք, մենք արել ենք մարդու համար, մենք արել ենք քաղաքացու համար, մենք արել ենք պետության համար, մենք արել ենք ապագայի համար։ Մենք ոչ մի բան, մենք ոչ մի բան, մենք ոչ մի բան չենք արել նրա համար, որովհետև նրա համար, որ սիրում ենք իշխանությունը։ Մենք ոչ մի բան չենք արել, որովհետև մենք իշխանությունը չէ, որ սիրում ենք։ Մենք ձեզ ա, որ սիրում ենք։ Մենք Հայաստանի քաղաքացուն ա, որ սիրում ենք։ Մենք մարդուն ա, որ սիրում ենք։ Մենք պետությունն ա, որ սիրում ենք։ Մենք հայրենիքն ա, որ սիրում ենք։ Եվ այո, այս ամեն ինչ, ինչ որ ասացի, շատ կարևոր է, շատ կարևոր է, բայց ամենակարևորը չի։ Ամենակարևորը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում ի վերջո հաստատվել է խաղաղություն, եւ ես ձեզ բոլորիդ շնորհավորում եմ Հայաստանի Հանրապետությունում հաստատված խաղաղության առիթով։ 2 տարի, 2 տարի մենք սահմանին ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր։ 2 տարի մենք սահմանին ոչ զոհ ունենք, ոչ վիրավոր։